Ելա միած ուրջ դիելի գլուխս պայտվում։ Կարող է դեղ տամ։ Չէ, սուրջ դիր, սուրջ եմ ուզում։ Այլ կչի գիտեմ ես Ռոզանի հարցը ոնց է լինելու։ Պետք է մի որոշման գանք, սենց չի կարամ են։ Լսում ես ինձ։ Այսօր Անայի հետ եմ խոսել։ Չես պատկերացնում ոնց գրկեցի ինձ, ինչ կարոտով։ Ես ինչ մարդ եմ ես էլի։ Հաշտվել եք։ Չես պատկերացնում, թե ինչքան դժվար էր, այսքան դադարից հետո ուղիղ նայել երեխուտ աչքերի մեջ ու տեսնել հայացքը, զգալ։ Տեսնել, թե ինչքան թախից կա աչքերում, ինչքան կարոտ։ Ու մենակ այդ ժամանակ հասկացա, որ երեխուս հայացքը մենակ ես կարող եմ ուղղել։ Ես, որովհետև թախիցը իմ պատճառով է, կարոտն էլ ես եմ։ Բա որ ասում էի, ասում էի, չէ, որ այդ երեխան տանջվում է, խրխտվում է։ Երանի են ժամանակ քեզ լսած լինեի ու մի վարկյան շուտ խոսեի հետը։ Ոչինչ, ալիկ, հիմա էլ ուշ չի։ Լավա, որ խոսեցիք, լավա, որ իրար հասկացաք։ Դու գիտես ինչ կարևոր է հոր խոսքը երեխու համար, հոր սերը։ Հիմա ինձ թվում է այս ամենից հետո ինքը ավելի հեշտ կհաղթարի իր դժվարությունները, այն անցյալը ավելի հեշտ կմոռանա ու առաջ կնայի։ Դու հիմա այն չարացների տեղը պետք է հանես։ Գիտեմ, Էլյա, գիտեմ, բայց անհնար է բացատրել, թե ինչ զգացի ես այդ պահին, անհնար է։ Պատկերացնում եմ։ Չէ, չես կարող պատկերացնել։ Ամեն ինչ խառնվել էր իրար ու ոչ մի բան իր տեղում չէր, մինչև այն պահը, երբ գրկեցի երեխուս ու գրկեցի ու հասկացա, որ ես ապրում եմ։ Դե գնամ, կանչեմ ամնային, միասին սուրճ կխմեք։ Սենյակում չէր։ Ահա, Արեգի հետ տեղ էին գնացել, գուցե դեռ չեն եկել։ Հնարավոր չի, Արեգը քիչ առաջ մենակ էր։ Ո՞նց։ Հա, խանութ էի գնացել, տեսա, մենակ նստեց մեքենան ու գնաց։ Բա Աննան մենակ ուր է գնացել։ Չգիտեմ, հասա զանգեմ։ Ահա, զանգիր, ես մի պահ գործարանում պիտի լինեմ, ինձ անպայման կտեղեկացնես։